Սիրելի Facebook-յան ընկերներ, խնդրում եմ խոսակցության ընթացքը մի զանգեք, որպեսզի կարողանանք մեր խոսակցությունը իրար հետ ավարտենք, եթերից հետո, եթե ինչ-որ մեկը հարցեր ունի կամ խոսալու բան ունի, այդ ժամանակ կզանգեք, մեծ հաճույքով կզրուցենք։ Նորից ողջույն սիրելի Facebook-յան ընկերներ, ներողություն եմ խնդրում կապը ընդհատվելու համար եւ խնդրում եմ խոսակցության ընթացքում մի զանգահարեք, որպեսզի կապը չընդհատվի։ Սիրելի Facebook-յան ընկերներ, նախ եւ առաջ շնորհավորում ենք այսօր մեր ոստիկանների տոնի առթիվ, ցանկանում ենք իրենց առողջություն, հաջողություն Եվ ուզում ենք ասենք, որ մենք սիրում, հավատում եւ հպարտանում ենք ձեզնով, ձեր կատարած ծառայություններով։ Այո, մենք բոլորս էլ շատ լավ գիտակցում ենք, որ վերջերս մի տարվա ընթացքում մեր ոստիկանները կատարում են շատ դժվար աշխատանք, կորոնավիրուս, եւ մենք բոլորս ականատես եղանք, որ օրինախախտ, սպեցիալնի, իննադու կազմակերպված Նորից պետք է անդրադառնամ 20 տարվա այս թալանչիներին, դրանց կողմից ուղղորդված իրենց այդ ակտիվիստները ինադու խոչընդոտում էին մեր ոստիկանության աշխատանքը, առաջացնելով դժվարություններ, բայց մեր ոստիկանները իրենց աշխատանքով ապացուցեցին, որ իրենք անկոտրուն են, իրենք հայրենասեր են, իրենք հայ ազգի պաշտպաններն են։ Մեր սիրելի ոստիկանները իրենց ծառայություններով 44 օրվա պատերազմի ընթացքում ապացուցեցին, որ իրենք հայրենասեր են, հայ ազգի պաշտպաններն են։ Բայց ցավոք սրտի մեր ոստիկանները չարաբաստիկ կազմակերպված, պայմանավորված 27 տարի պայմանավորված պատերազմից հետո 27 տարի դավաճանված Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից չարաբաստիկ պատերազմից հետո 44 օրյա 5 ամիս է պատերազմում են 27 տարվա, 25 տարվա, 20 տարվա պատերազմը դավաճանած Հայաստանի Հանրապետության հարստության հաշվին հարստացած քաղաքական տերապկեքի դեմ փառք ու պատիվ մեր ոստիկաններին հպարտանում ենք ձեզնով, սիրում ենք ձեզ եւ ցավակցում ենք բոլոր այն մեր զոհված ոստիկանների հարազատներին, մայրերին, քույրերին, հայրերին, եղբայրներին, երեխաներին,
որոնց զավակները, հայրերը, ամուսինները հերոսաբա անմահացան հանուն հայրենիքի։ Սիրելի Facebook-յան ընկերներ, ուզում եմ անդրադառնամ նորից պետք է հիշեմ մերժված, անտեսված, արհամարված քաղաքական գործիչներին, որոնց այս լրատվամիջոցները իրենց սապոտաժով ամեն վարքյան սադրանքի են տանում մեր կողմից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընտրված կառավարությանը, նախարարներին, վարչապետին և ազգային ժողովի իմ քայլը պատգամավորներին։ Ինչ են անում նրանք, սիրելի Facebook-յան ընկերներ, այս լափամանից ծնվող լրատվամիջոցները, այս թուրքամետ լրատվամիջոցները, որոնք նույնիսկ պատերազմի ժամանակ, 44 օրյա պատերազմի ժամանակ, որ մեր բոլոր գաղտնիքները բացահայտեցին իրենց լրատվական կայքերով, ինչ են անում նրանք։ Նրանց մոտ հաջողվեց սապոտաժ անել նախարարի և այդ սապոտաժի ընթացքում նախարարը հրաժարական տվեց։ Եվ այսօր էլ ուզում են սապոտաժ անել պատգամավորների, ինչ-որ նորից նախարարների, բայց ես ուզում եմ հուսախաբանեմ իրենց, որովհետև դա մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս ձեզ թույլ չեն տալ։ Ձեզ թույլ չեն տա, մենք բոլորս էլ ձեզ լավ ենք ճանաչում, մենք բոլորս էլ լավ գիտենք ուր դուք եք եկել, ովքեր են ձեզ ուղղորդում և ում հրամաններով եք դուք շարժվում։ Եթե դուք այսօր օգտագործում եք մենք մեր լրատվական պարտականություններն ենք կատարում, ամենայնիվ դա այդպես չէ, դուք ստում եք, դուք ոչ թե լրատվական, ձեր լրագրողական պարտականություններն եք կատարում, դուք կատարում եք հայ ազգի կողմից մերժված թալանչիների, դավաճանների հրամանները, դա մենք ձեզ թույլ չենք տա, դուք հանկարծ առիթից չօգտվեք ներկա մեր կառավարության, վարչապետի, նախարարների, իմ քայլը պատգամավորների կրթությունից, բարույցունից, որ ձեզ համապատասխան գնահատական չեն տալիս, ձեր հարցերին համապատասխան չեն պատասխանում, ոնց որ պետք է պատասխանվի, ոնց որ պետք է արձագանքվի, դուք այդ բարությունից, այդ կուլտուրայից չօգտվեք և ձեր սապոտաժով առաջ շարժվեք։ Մենք, դուք հիմա թռվռում եք, մենք ձեր հենց օդի մեջ ձեր թևերը կկտրենք և այլևս թույլ չենք տա սապոտաժի լեզվով թռվռակ։ Եթե ունակ չեք կատարելու, ոնց որ դուք եք ասում, լրագրողական պարտականությունները, հրաժարվեք ձեր աշխատանքից և մի զբաղվեք սապոտաժով և մի խայտառակեք լրագրողական համակարգը, մի խայտառակեք լրագրողական ինստիտուտը։ Դուք ընդամենը պատվեր կատարողներ եք, ոչ թե լրագրողներ եք։ Սիրելի Facebook-յան ընկերներ, ինչ են ասում այս լրատվամիջոցները, Անի Գևորգյան, ինչ-որ թերթ եսիմինչ, մի հատ Անժոյի բիսեդկում էլ նստում է, մի հատ էլ անպատասխանատու հայտարարություն անում, ասում է Ալեն Սիմոնյանն է ուղղորդում, որ քաղաքացիները ինձ բան են ասում, ինչ են, գրում են, եսիմինչ, չգիտեմ, ես զառանցում եմ ինչ էր ասում, նախ և առաջ ես ուզում եմ ասեմ, որ մենք քաղաքացիներս անձնապես ես ինքս էլ եմ քննադատում ձեզ, ես ձեզ ամեն օր եմ քննադատում, որովհետև ես ճանաչում եմ ձեզ, ես ճանաչում եմ ձեզ, տեսնում եմ ձեր գործողությունները, դրա համար է քննադատում եմ և դրա իրավունք ունեմ և քննադատելու եմ։
Քանի դուք զբաղված լինեք սապոտաժով, ես միշտ ձեզ քննադատելու եմ, ձեր երեսին թքելու եմ եւ ձեր քաղաքական ծնողներին թքելու եմ, որ մեզնից թալանված փողերով էլ հիմա ձեր նման լկտիներին են հովանավորում, որ մի հատ էլ մեզ սապոտաժ անեն։ Քիչ չի մի հատ մեզնից թալանել են, մի հատ պետությունից թալանել են եւ մեզնից այդ թալանված փողերն է, մի հատ ձեր նմանին են տալիս ու քսի են տալիս մեր վրա, հա։ Դուք գազազած շներեք, մենք ձեր ատամները կհանենք, որպեսզի դուք չկարողանաք գազազած հարձակվեք եւ վնասեք մեզ քաղաքացիներիս եւ մեր կողմից անտրված կառավարությանը։ Եթե ձեր մոտ ստացվեց ինչ-որ նախարարի հրաժարականին հասնեք ձեր սապոտաժ հարցերով, եթե դուք մտածում եք, որ նման ոճով շարունակեք ինչ-որ նորից ինչ-որ նախարարի հրաժարականի կհասնեք կամ պատգամավորի, ապա դուք չարաչար սխալվում եք։ Դուք եւ ձեր քաղաքական տրապկա մերժված քաղաքական ծնողները սխալվում եք։ Մենք դա ձեզ թույլ չենք տա։ Թույլ չենք տա եւ վերջ, քանի ուժ չհանգստացեք, հանգիստ վերինգեք ձեր տեղները եւ լրագրողական ինստիտուտը այ ամբարոյականներ մի խայտարակեք։ Ձեր նման ամբարոյականները, սապոտաժները, այո, դուք 44 օր պատերազմի ընթացքում էլ ձեր այդ լափամանից ծնվող լրատվամիջոցներով մեր բոլոր գաղտնիքները բացահայտեցիք թշնամուն եւ մի ճարեսօրս էլ շարունակում եք ձեր ծև գործը։ Մենք դա ձեզ ընտրող քաղաքացիներս, մենք դա ձեզ թույլ չենք տա։ Մենք հարգում ենք լրագրողական ինստիտուտը, բայց չենք հարգում լրագրողական ինստիտուտի տակ աճող, վայրահաճող ամբարոյականներին։ Սիրելի ֆեյսբուքյան ընկերներ, այսքանն էլ ուզում էի ասել այս լափամանից ծնվող լրատվամիջոցներին, որոնք սնվում են 20 տարվա թալանչինների, մարդասպանների, դավաճանների կողմից, այն փողերով, այն գումարներով են սնվում, որոնք դրանց քաղաքական ծնողները 20 տարի թալանել են մեզնից թալանված գումարներով էլ հիմա այս մի քանի լրատվամիջոցների սանում են եւ 20 տալիս մեր վրա, 20 տալիս մեր կողմից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից անտրված կառավարության վրա։ Ես հիմա հարց եմ տալիս ձեզ, այ լկտիններ, եթե վարչապետը ասում է, որ մենք ապագա ենք ունենալու, որ Հայաստանը ապագա է ունենալու ու տեղ հնչում է ծափարություններ, չնայած ես մասնակցել եմ այդ ծափարություններին 3 իմ ուղի եթերով, հիմա էլ առիթը բաց չթողնեմ, հիմա էլ եմ մասնակցում այդ ծափարություններին, այո, որ մենք ապագա ենք ունենալու, պրոստը վարչապետը դի չասեց, ես ասեմ, ապագա ենք ունենալու միան վարչապետի հետ միասին, որ մեր երկրի վարչապետը լինի Նիկոլ Փաշինյանը։ Եթե մեր երկրի վարչապետը նորից այդ հները, այդ 20 տարվա թալանչիները պետք գան, մենք ոչ մի ապագա չենք ունենալու։ Այդ 20 տարվա դավաճանները, որ 20 տարի Արցախը դավաճանեցին, եւ Արցախի դավաճանության հետ միասին Հայաստանի Հանրապետությունը թալանեցին, հարստությունը վաճառեցին, դղյակներ կառուցեցին տարբեր երկրներում, Հայաստանում ինչքան հիասքանչ վայրեր կա, ինչքան շքեղ դղյակներ, հյուրանոցներ, զապրավկեր, բենզալցակայաններ, գործարաններ, սա իրենցն է։ Այդ 20 տարվա իրենց արդյունքը։ 20 տարվա իրենց արդյունքը։ Մենք այդ 20 տարվա թալանչիների հետ ապագա չունենք։ Մենք այդ 20 տարվա թալանչիներին
որպես քաղաքական ուժ սատկացրել ենք ընդմիշտ մեր ապագան միան ես դա պաշտոնապես հպարտորեն վստահ անկեղ սրտանց ասում եմ ես իմ ապագան տեսնում եմ միան Նիկոլ Փաշինյանի հետ լրատվամիջոցներ լափամանից սնվող լրատվամիջոցներ գնացեք ճղեք ձեզ ավելին ասեմ Հայաստանի Հանրապետության վարչապետը ես Նիկոլ Փաշինյանին տեսնում եմ մինչև 2050 թվականը լսում եք լրատվամիջոցներ լափամանից սնվող լրատվամիջոցներ լավ լսեցեք ուշադիր լսեցեք ինչքան էլ ուզում ա ձեզ ճղեք ինչ սապոտաժ ուզում ա անեք դուք այդ Ծառուկյանի հրավառությունները կես ժամով վրտալյոտից թափվող կանֆետները օտար երկրից երկչուներ բերելը այդ աշխուժությունը այդ հրավառությունը չեք նկատում այդ չեք բարձրաձայնում ձեր այդ լրատվամիջոցներով 5 ամսվա էս 17+-ի փողոցներում խրոված անելը հրավառություն անելը երգել պարելը 12-ից հետո 18+-ով զբաղվելը չեք նկատում չեք բարձրաձայնում մեր վարչապետի որ ասում է Հայաստանը ապագա է ունենալու ծափարություններ են հնչում դա դուք սարքում եք ծափահարեցին հա ոնց ծափահարեցիք այդ ինչ հարիք լափամանից սնվող լրատվամիջոցներ միգուցե դուք բուժման կարիք ունեք միգուցե դուք ատելությունից չարացել եք գազազել եք թուրքացել եք միգուցե ձեզ ստուգվելու կարիք կա միգուցե գնաք ստուգվեք բուժվեք գնացեք ստուգվեք բուժվեք լրփացածներ թրքացածներ գնացեք բուժվեք մեզ հունից մի հանեք առանձեն է մենք հունից հելած ենք ձեր քաղաքական ծնողներին փոխանցեք որ մեզ հունից հանգարց չանեն առանձեն է մենք հունից հելած ենք Աստված չանի գնացեք մեր վարչապետի ոտները ամեն օր ջուր արեք խմեք ձեր քաղաքական ծնողների հետ որ այսքան բարի է գնացեք ջուր արեք ոտները խմեք մեր վարչապետի Աստված չանի մի ստից կոչ ձեզ կուղարկենք ձեր իսկական հայրենիք Աստված չանի մեր վարչապետը մի ստից կոչ անի մի ստից Եթե ասարություն դուք կարողանում եք բարձր դավաճան գոռալ հողատու եսի միջ եթե դուք կարողանում եք դից ինքնավստահ սապոտաժներ անեք դա ձեր շնորհիվը չի դա ձեր շնորհիվ չի դուք գիտեք որ մենք ձեզ օդի մեջ որտես թրվռում եք օդի մեջ ձեր թևերը չենք պոկի դուք դա լավ գիտեք դրա համար էլ անում եք դուք լավ գիտեք մեր վարչապետի բարությունը դրա համար էլ օր ու գիշեր զբաղված եք սապոտաժով դրա համար էլ օր ու գիշեր ձեր դավաճանությունը ձեր հողատուությունը վերնագրում եք մեր արդար վարչապետին բայց հուսով եմ այս ամենը երկար չի շարունակվի որտեղ դուք առիթավորվող անթասիբ անհայրենիք կենդանիներ եք հույսով եմ մոտ օրերս կարժանանաք ձեր համապատասխան գնահատականին որը պետք է արժանացած լինեիք 3 տարի առաջ ես վստահ եմ դրանում ես վստահ եմ որ դուք կարժանանաք այդ գնահատականին ես ավելին վստահ եմ
որ դուք ձեր այդ փողերով, որ մեզնից եք թալանել, ձեր այդ մաֆիայով, ձեր այդ գնված լրատվամիջոցներով որևէ արդյունք չեք ունենալու, որևէ արդյունք, մենք դա ձեզ թույլ չենք տալու։ Եթե ձեր փողերը ինչ որ լրատվամիջոցների համար հեղինակություն է, ինչ որ մաֆիայի համար հեղինակություն է, մեզ համար ոչնչություն է։ Մեզ համար ոչնչություն է։ Դուք հանգարց չմտածեք, որ մեզնից թալանված գումարներով կարող եք ինչ որ արդյունքի հասնել։ Ձեր օրերը հաշված են։ Վստահ եղեք։ Ձեր օրերը հաշված են, վստահ եղեք։ Դուք չփորձեք մարտահրավեր, դուք մեզ մարտահրավեր եք նետել։ Մենք այդ մարտահրավերին հլա որ արհամարանքով ենք վերաբերվում։ Արհամարանքով ենք հլա որ վերաբերվում։ Աստված չանի մենք այդ մարտահրավերը ընդունենք։ 15 վայրկյան չեք ձգել։ 15 վայրկյան չենք ձգի այդ թալանչիներ, այդ թալանչիների հրամաններ կատարողներ, այդ թալանչիների լրատվամիջոցներ։ Եթե դուք օգտագործում եք լրատվական ինստիտուտը եւ օգտագործում եք ձեր լրագրողական պարտականություններն եք կատարում, ես ձեզ խնդրում եմ, ուղղակի մի բան խնդրում եմ, դուք մի վարկաբեկեք լրագրողական ինստիտուտը։ Լրագրողական ինստիտուտը մի վարկաբեկեք, այ անբարոյականներ։ Մի վարկաբեկեք։ Դուք այդ ինստիտուտին արժանի չեք, դուք չեք տիրապետում այդ ինստիտուտին, դուք ուղղակի այդ ինստիտուտի անվան տակ պղծում եք այդ ինստիտուտը։ Դուք ոչ թե կատարում եք լրագրողական ձեր պարտականությունները, դուք կատարում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից մերժված թալանչիների մարդասպանների մաֆիայի պարտականությունները։ Այլևս դուք չփորձեք շահարկել լրագրողական ձեր պարտականությունները։ Դուք ուղղակի խայտառակում եք լրագրողական ինստիտուտը, որին դուք արժանի չեք եւ համոզված եմ օրենքը կարձագանքի ձեր տեսակին եւ ինչ որ օրենքներ կընդունի, որպեսզի ձեր տեսակին դուրս հրավիրի այդ սուրբ ինստիտուտից։ Այս սրբապիղտներ մի պղծեք այդ սուրբ ինստիտուտը։ Դուք լրագրող չեք, դուք ուղղակի մաֆիայի կամակատարներ եք, որը կատարում եք մաֆիայի հրահանգները։ Այնպես որ քանի ուշ չէ, քանի մենք չենք ձեզ կարգի հրավիրել, դուք ինքներդ ձեզ կարգի հրավիրեք, այնպես մի արեք, որ մենք ձեզ կարգի հրավիրենք։ Այսքանը սիրելի Facebook-յան ընկերներ, ուղղակի ցանկացա այդ լափամանի սամվող լրատվամիջոցներին մի երկու բառով անդրադառնամ, որպեսզի անակնկալի չգան, Այսօր էլ Մոսկվայից Սերգեյ Լավրովը, ընդեղի արգոսնախարարը ինչ, եսի մի հատ գովաբանություններ, Արա Աբրահամյան, ամբողջ հայության կողմից սիրված, աշխարհի կողմից սիրված, եսի մեն իչեր էր ասում, ուշադիր չղամ երկու բար լսեցի, պարոն Սերգեյ Լավրով, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, տեղյակ չեմ ում մասին եք խոսում, ինչ Արա Աբրահամյան, ինչ հեղինակություն ունեցող մարդ, սիրված, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդպիսի անձնավորություն մենք չենք ճանաչում եւ ցանկություն չունենք ճանաչելու։ Այսքանը սիրելի Facebook-յան ընկերներ, Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։ Դուխներս չենք գցում, ամեն թափթփուկից շատ չենք ջղայնանում, մենք դեռ
գործ ունենք անելու եւ մեր գործը օրենքի շրջանակների մեջ շատ գերազանց ձևով հասնելու ենք իր նպատակին։ Մենք արդար, ազնիվ, անմեղ, օրինապաշտ քաղաքացիներս թույլ չենք տալու, որպեսզի օրինախախտ թալանչի մարդասպան ինչ-որ ոհմակ, ինչ-որ մի խումբ 15-20 հոգանոց, որ իրենց օրակարգը թելադրեն մեզ։ Նորից եմ ասում, Աստված չանի մեր վարչապետը մի ստից կոչանի։ Մենք արդեն ափերից հելած ենք, Աստված չանի։ Նորից եմ ասում, օր ու գիշեր, չնայած ես համոզված եմ, որ դուք օր ու գիշեր թաքուն տեղեր աղոթում եք, մոմ եք վառում։ Այո, դուք թաքուն տեղեր աղոթում եք, մոմ եք վառում մեր վարչապետի համար, որ թույլ չի տալիս վերջնականապես մերժենք ձեզ։ Երևի մեր վարչապետը մի բան գիտի, ժողովուրդ ջան։ Հավատում ենք, վստահում ենք եւ մեր ապագան կապում ենք մեր վարչապետի հետ։ Ամեն ինչ լավ է լինելու, Աստված մեզ հետ խաղաղ քուն, բարի գիշեր։